Այստեղ տղամարդկության եւ մնացածի չափանիշը չէ։ Դա կարծում եմ ամենակորեկտն է, բայց չէ, ես տենց չեմ կարծում։ Եվ ես այսօր իմ Արցախի ժողովրդին ասեմ, որ ամսի 25 Կորնիձորում հայ ժողովուրդը հավաքվել էր, հավաքվել էին սյունեցիները, մեր արցախցիներին ասեմ, որ Սյունիքի ժողովուրդը կանգնած է արցախցիների կողքին։ Շնորհակալություն եւ դուրս գալուց են նայեմ նայեք Լռություն Լռություն Համտանգության աշխատակիցներին ներս եմ հրավիրում Մի հատ Արթուր Սարգսյանին դուրս բերեք Ընդմիջում 20 րոպե։